Բեռլինում ընդանում է Վրաստանի դեսպանների համաժողովը, որին մասնակցում է նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Ինչպես ասել է Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլիե Դարչինիշվիլին, զրույցը վերաբերվում է հնարավորություններին և մարտահրավերներին, որոնք Վրաստանն ունի եվրոինտեգրման ուղղությամբ։ Գերմանիան մեր եվրոինտեգրմանը աջակցող երկրներից է։ Մենք կարողացանք մոբիլիզացնել շատ ուժեղ աջակցություն ԵՄ-ի անդամ տարբեր երկրներից։ Գերմանիան եղել է, կա և կլինի նրանցից մեկը։ Խորհրդանշական է, որ անցյալ տարի սկսեցինք դեսպանների համաժողովների շարքը, իսկ անցյալ տարի Բեռլինում անցկացրեցինք դեսպանների համաժողով, որտեղ խոսեցինք այն քայլերի մասին, որոնք պետք է ձեռնարկվեն ԵՄ-ի ինտեգրման հաջող իրականացման համար, և այս տարի շարունակեցինք այդ ավանդույթը։ Ուրախ ենք, որ այս տարվա միջոցառումն անցկացվել է Վրաստանի վարչապետի մասնակցությամբ։ Դեսպաններին հնարավորություն է տրվում հարցեր տալ վարչապետին, ստանալ պատասխաններ, և դա շատ բաց առողջ քննարկում է, որ մեր ավանդույթի շարունակությունն է, որը սկսել ենք անցյալ տարի Բեռլինում մեր հիմնական գործընկերներից մեկի Գերմանիայի հետ։ Մեր կողմից խորհրդանշական ժեստ է հանդիպումն այնտեղ անցկացնելը, և շատ հաճելի է, որ վարչապետը մասնակցում է այս հանդիպմանը, ասել է Իլիա Դարչիաշվիլին։